Ganke փոխվում, դու պետք է իրա հետ փոխվես։ Ոչ թե դու քոյությունը կորցնես, այլ դու փոխվես կյանքի հետ։ Այսինքն պտտվես, դու լինես իրա մեջ ու լինես իրանից դուրս, որտեղ ինքը շարժում է ու դու, բայց չպետք է այդ շարժումը քեզ տանի։ Նաև դու չպետք է չլինես այդ շարժումի դուրս։ Ես շատ հավատում եմ լեգենդներին, հեքիաթներն էլ եմ հավատում, շատ սիրում բաներին, դուրս գալիս է սենց բաներ կա, որով կարա սիրտդ մեծանա, որտեվ այնքան այս իրականությունը այնքան դաժան ու բանա ինձ բարձիկով, որ կարելի է կյանքը մի քիչ էլ հեքիաթային բաներով լցնել, որտեվ հեքիաթները շատ մեծ խորհուրդ ունեն իրանց մեջ, ու ինչու Հնդկաստան, որտեվ իմ համար ինքը առեղծվածային երկիր է, Հնդկաստան, Տիբետ, ինքը մի քիչ ալպինիզմի հետ կապ ունի, այսինքն սարեր, Հիմալայներ, Էվերեստ, այսինքն ինչ-որ բաներ, էքստրեմալ վիճակ, խոհարարություն, ասկետություն, այս ամեն ինչը բարեր եմ ասում, որոնք ամեն մեկ իր մեջ մի հատ կարելի իրանց մեջ ասեն բաներ խոսալ, այսինքն յոգեր, որոնք չեն սնվում ընդհանրապես, երևույթներ կան, որոնց վրա ուտելիքը կսում են, մարդիկ, որոնք ինչ-որ կյանքում ինչ-որ իմաստ են տեսել ու գնում են դրա հետևից։ Կարաբինը ընտրում ես, բանով, փակվող կարաբին ես ընտրում, որ գցես 8-ը վրան, այսինքն 6-որքան, 8-ը եսը, 8-ը սենց աշխատում։ Ուրեմն եթե դու աջ լիկես կամ ձախ լիկես, նրանից կախված գցում ես պարանը սենց, ուրեմն վերցնում ես սենցը սանում, մտցնում ես վերևի մասից, այստեղից մտցնում ես, քաշում ես, իջացնում ես ներքև, ու սենց բերում ես վերև, ինքը շփման հաշվին քեզ իջացնում է, տես քանի տեղից է շփվում, էսրանով պահում ես, այսինքն ուսակցում ես քո կարաբինից ու փակում ես անպայման, թող թողի։ Տես, հիմա մի քիչ բարձացի վերև, մի քիչ, մի քայլ, երկու քայլ բարձացի վերև, բռնվի բանից բարձացի։ Սյա, հերիք, հերիք, նայ, հիմա տես, հիմա մի քիչ, հիմա նայ, թող ատեղից, ատեղից թող, նայ, հիմա հաշվի, որ եսի քո ձեռնա, վահել ես, չես իջնում, չէ, մոտ մի բռնի։ Մոտ բռնեցիր, աշխատանքի ժամանակ մոտ կարող մտցնի սրա տակ, այսինքն քաշի մտցնի տակ, պրոբլեմը, կմճտում ա ու ցավացնում ա, դու քեզ պահում ես արդեն, թողում ես պարանը մի քիչ, թող, սյո, իջնում ես, հասկացար ոնց ա, իջ։ Չգիտեմ փրկարության մասին ինչ խոսամ, ինչ ասեմ, որ մարդիկ չգիտեն, որտեղ երևի թե շատ են խոսացել, բայց դա մի հատ երևույթ ա, որը պետք ա ավելի շատ տաս, քան թե ստանաս, որովհետև ինքը միշտ ուզում ա, պահանջում ա, կրակա, որ անընդհատ փայտ ա ուզում։ Ուրեմն սա պահում ես կոմը, փակեցիր, այդ քո ինքնաապահովումն ա։ Սրա ֆունկցիան ի՞նչն ա, ինքը մի կողմ, ներքև ձեռքով բրդում ես իջնում ա, այսինքն ձեռքիդ մեջ ա, ինքը թույլ ա, ձեռքը թողեցիր, ստեղից նա գտնվի։ Վсё։
թողեցիր ինքը վրաս պահում, բայց սա հին տեխնիկա է, հինով էլ կանենք։ Այսինքն ինչ որ ձեռի տակ ունես, որտեղ միշտ չի որդի կունենաս։ Խոհարարությունը դա մի հատ երևույթ է, ինչ որ, այսինքն մարդիկ երևի թե հնարել են, երևի թե խոհարարներին, որ իրանց համար լավ բաներ սարքեն ավելի ուտելու, բայց իմ կարծիքով դա ավելի շուտ նման է արվեստի, որովհետև օրինակ sense մի հատ հետաքրքիր բան կա, եթե ասենք մարդը, որը իր այությամբ չար մարդ է ու վատ էներգիա ունի, շատ խստիվ արգելված է, որ ինքը ինչ-որ մի բան պատրաստի, որովհետև իր էներգիան փոխանցվում է ուտելիքին։ Այսինքն դու պետք է հոգով էլ լավ լինես, մաքուր լինես ու պատրաստ լինես, որ ինչ-որ մի բան սարքես ու դա լինի գեղեցիկ, հարմար ու համով։ Որոշակի պրինցիպներ են, այսինքն եթե դու իմանաս ինչ ինչի հետ լավ է ու որոշակի գործողություններ իմանաս, մնացածը արդեն քո ֆանտազիայի վրա է, թե դու ոնց կսարքես իրան։ Իսկ ռիթմը դրա հետ ոնց է համատեղվում, ես մտածում եմ, որ եթե կյանքը դու ապրում ես ակտիվ, թեթև, ճիշտ փորձում կյանքը ծանրացնել, որովհետև եթե կյանքը ծանրացնում ես, արդեն լուրջ պրոբլեմներ առաջանում, նույն ձևով կսկսես ուտել։ Փրկարարը գնում է փրկարարության ու ինչ որ մեկին փրկելով ինքը իրան կյանքը պետքա դնի վտանգի տակ, այսինքն էլի բան կլինի, առիթ կլինի իրան փրկելու, դա ամենամեծ սխալն է, այսինքն դա չի թույլատրվում, որովհետև դու իրավունք չունես մարդկանց շեղելու քո վրա, այսինքն դու էլ դառնաս տուժած, որին նույն ձևի պետքա նորից օգնել։ Շատ կարևոր է, որ ընտրես ու հասկանաս մարդկանց ինչ տաս։ Երբ որ սարքում եմ իմ համար, ես կարամ այս համեմունքը շատ գցեմ, բայց մարդկա, որ կարող է այդ համեմունքը շատ սպեցիֆիկ լինի իր համար ու ինքը չհասկանա կամ դուրա չգա, ու դրա համար երբ որ ասենք հյուրասիրում եմ ինչ-որ մեկին, ինչ-որ մի ուտելիք, այսինքն հարդես ես գալիս որպես խոհարար, եթե ընկերոջ հետ հյուրասիրում ես, դու արդեն խոհարար ես, այդ ժամանակ փորձում եմ ինչ-որ sense միջինը գտնեմ ու սարքեմ այն ձևով, որ ինքը համ հիշացնի այնտեղը, արևելքը, համ հիշացնի այս կողմը, այսինքն լինի միջին։ Ասեմ, կարող եթե դուրը չկա չգցել։ Պատահական ոչ մի ձև չես կարող ոչ մի բան անես կյանքումդ։ Չես կարող, չգիտեմ, եթե դաժան պատահական ինչ-որ բանի մեջ ես գնում ու խորանում ես դրա մեջ, այսինքն դարձնում ես քոնը, դու մեկը կապում ես իրանց ինչ-որ մի ձև։